Երկու հատ բանա, ցլիկներին ա կերե։ Ահա։ Դե, հա, դեպքեր կան, երեկ էլ նորից 6 հատ գել ա եկե գյուղ։ Մարդիկ կան էլ, իրենք տուժել են։ Արմեն անունը, ազգանունը ճիշտ ասած չեմ հիշում։ Հա։ Իրանցն էլ ա կերե մի հատը, մի հատ էլ իմ ընկերոջին է նորից։ Չափից դու շատ ա, ես 100-ից ավել խոշոր ունեմ հիմա։ Հա։ Ու իրանք ինձ ահագին վնաս են էլի տալի տարվա ընթացքում։ Ես ասենք աշխատողի հետ էլ խնդիր կա կապված, աշխատողն էլ չի կարա միշտ անասունների հետ իր ժամանակ անցկացնի, ոնց էլ չլինի, ոնց անում ես, իրանք վնաս տալիս են քեզ։ Հա։ Դե գյուղացին էլ անում է, ասենք 10 հատ պահում է, 10-ից պետք է 3-ը իր օգուտը լինի, 3-ը կամ 4-ը գելն ա ուտում։ Հա։ Հիմա այս պահի դրությամբ ես ունեմ, ես խոշոր պահող եմ, ես իմ օգուտը ունեմ։ Բայց այն մարդը մի հատիկ ուներ, երեկ որ բռնել են գելերը կերել են, այդ մի հատիկն էր, որ պետք է պահեր աշուն իրա դարմանին աներ, իրանը կերել ա։ Ասենք, չգիտեմ։ Ձեզ ինչքանի վնաս ա պատճառել։ Այս պահի դրությամբ 600,000 դրամի։ Երկու Բայց ցլիկը։ անցած տարի էլ ա նորից եղել, անցած տարի դաժե այն մյուս ընկերս որ նորից ֆերմեր ա, հիմա այս պահի դրությամբ 60 գլուխ ինք խոշոր ունի։ Իր անասուններից 8 հատին կերել էր նորից սարում, դե մենք սովորաբար գիտենք, որ պետությունը ոչ փոխհատուցում ա, ոչ մենք ենք ապահովագրություն անում, ոչ ինչ-որ մի բան։ Մենք ոնց որ մեր մուրը մեր գլուխը, ինչ ելնում ա, բան էլ չենք ասում, չենք անում, մենք մեր եղածին տեր ենք կանգնում։ Դե կա էլ, ասենք, հա, ինչքան էլ բնապահպանությունով զբաղվեն մարդիկ, ինչքան էլ գելերին պաշտպանեն, մենք, ասենք, շատ անասուններ էլ ա լինում, որ մենք հանում ենք, դուրս ենք թափում, ասենք, այդ կենդանիներին են իրանք ուտում կամ չգիտեմ, եսի միջեր, ինչքան էլ կենդանիներին պաշտպանեն, մենք իրանց տարածք չենք մտնում նախ առաջինը գելերի։ Ես անձամբ ես որսով չեմ զբաղվում, որ իրանց կերը պակասի սարերից, հələ հակառակը, ես 200 հեկտար արոտավայր ունեմ վարձակալած, ընդ մարդ չեմ թույլ տալի մտնի որսով զբաղվի, այդ կենդանիները սա զարգանում են ընդ տարբեր ձևի։ Ես օրինակ գելերին վնաս չեմ տալի։ Հիմա բնապահպանները ասում են գելին չի թույլատրվում խփել, մենք ենք մտել իրանց տարածք, բայց ես իրանց տարածք չեմ մտել, ես իմ գործով եմ զբաղվում, իրանց վնաս չեմ տալի։ Հիմա պահը եկել լրացել ա, նրան ա հասել, որ շատացել են իրանք։ Ու իրանց կերը չի բավարարում արդեն։ Իրանք դրա համար իրանց տարածքից դուրս են գալի, արդեն մարդկանց են էլի վնասում, ես իմ։